Լավրովի այցելության ժամանակ պարզվեց, որ սրանք ոչ էլ մտադրություն են գնալ Եվրամիություն։ Հիմի այդ եվրամետ տականքները, որ են մի հատ կա է ակնոցներով մորը ծախած մի հատ Արման Բաբաջանյան այն զիբիլ է, որի դեմքին նայում ես ոնց որ բան ունի, թուրքոգուզներից հենց նոր ծնվածի մեկը լինի։ Այն որ ինչ որ բաներ էր կազմակերպել հակառուսական, Պուտինի վրա ինչ որ բաներ էր գրել, դու հիմար, դու դրա տակից դուրս եկող ես սրա։ Դու դա որ արել ես, դու вообще ինչ որ գոնե մի 5 րոպե մտածել ես ինչ ես անում, ում ես վնաս տալի։ Ասենք թե Պուտինի վրա գրեցիր կիլլեր, մարդասպան, բան։ Դու այդ դրա հետևանքը պատկերացնում ես, այդ դուրակ։ Դու հետ